Ռուսական ուժերն ամբողջությամբ վերահսկողության տակ են վերցրել Բախմուտի արևելյան հատվածը։ Այս մասին հայտնել է Վագներ մասնավոր ռազմական կազմակերպության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը։ Բախմուտ կագետից արևելք ամեն ինչ ամբողջությամբ գտնվում է Վագների վերահսկողության տակ, հայտարարել նա։ Ավելի վաղ Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ասել էր, որ Բախմուտի համարմարտերը շարունակվում են։ Նա նշել էր, որ քաղաքի գրավումը թույլ կտա հարձակում իրականացնել ուկրաինական զորքերի պաշտպանության խորքում։